Կարծում եմ։ Արծվիկ Մինասյան, խնդրեմ ձեր խոսելու ժամանակն է, համեցեք։ Հարգանք պահանջելուց առաջ պետք է հարգանք ցուցաբերի նախ եւ առաջ հարցերին պատասխանողը։ Մի քանի հաստատումներ։ Առաջին, թե մի քանի օր է եւ թե այսօր նաեւ Նիկոլ Փաշինյանի պատասխաններից հստակ երևում է, որ ըստ էության Արցախում տեղի ունեցածը Հայաստանի գործող իշխանության անմիջական մասնակցությամբ իրականացված պատժիչ գործողությունը։ Վրեժխնդրություն այն իշխանության նկատմամբ, որը ըստ իշխանությունների Հայաստանի գործող տեղի ունեցել իբրև թե բռնի կարգով, մինչդեռ ընդամենը տեղի ունեցել իշխանության պատասխանատվության ստանձնում։ Երկրորդ հաստատում. Ակնհայտ բռնի տեղահանության եւ Օկամպոյի զեկույցի հիման վրա ցեղասպանական գործողությունների մեղսակցությունն է հաստատվում Հայաստանի գործող իշխանության կողմից։ Երրորդ հաստատում. Ակնհայտ է, որ այս կառավարությունը այո ձեռնտու է բացի հայ ժողովրդից մնացած բոլորին, այդ թվում հայ ժողովրդի թշնամիների։ Չորրորդ, նախընտրական ծրագրում գրված ոչ մի դրույթ չի իրականացվել, ավելին իրականացվել ուղիղ հակառակը։ Եվ երբ Նիկոլ Փաշինյանը ասում է ժողովուրդն է որոշում, հարց է առաջանում, թե ժողովուրդը երբ որ գալիս է եւ պահանջ է դնում, ինչով է պայմանավորված կարմիր բերետների հրոսակախմբային առանձին, բերետների հրոսակախմբային հարցակումը։ Եվ հիմա հարցը ներքին գործերի նախարարին է ուղված։ Դուք եք կառավարում հատուկ ստորաբաժանումը։ Դուք որևէ քննություն իրականացրել եք, որևէ կարմիր բերետ, պարոն Ղազարյան, հարցը ձեզ է ուղված, պատասխանատվության ենթարկվել է, թե ոչ։ Արդյունքը պատասխանի Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Պարոն Մինասյան, ես հարցին հարցով եմ, ասում եք հիմնավորվեց էս, հիմնավորվեց էն, ո՞նց հիմնավորվեց։ Ո՞նց, ո՞նց, որ խոսքի, որ կտորից։ Հա, կներեք։ Ռետորական արջի, բայց խնդ Հա, այստեղ ես դադարեցնում եմ, որ մի ռոպե ընթացքում հիմնավորի, որովհետև հենց բաներ ասացի, որ պետք է հիմնավորվի։ Եթե տենց է, խոսում ենք, եկ, ո՞նց, ո՞նց։ Արձագանք, պարոն Մինասյան։ Մի ռոպե ձեզ, մի ռոպե ինձ։ Լավ, քանի որ դուք սովոր եք մեծամասնության տեղել եք դուք խոսում, կառավարության ցանկացած անդամի, դատախազի, դատավորի, ժողովրդի անունից եք դուք խոսում, ներքին գործերի նախարարին հարց եմ տալիս, դուք եք էլի խոսում, խնդիր չի։ Դուք ասում եք հետևյալը. տեղի ունեցավ իշխանափոխություն, ստի կեղծիկի ատելության բառապաշարով ձեր իսկ, բառապաշարով արտահայտված, մեղադրելով նաև դաշնակցությանը, եւ ասում եք բերեց այսպիսի կործանարար հետևանքի։ Այսինքն դուք ասում եք, որ եթե տեղի չունենար փոփոխություն Արցախում, ապա բռնի տեղահանություն չէր լինի։ Դա նշանակում է, որ դուք ասում եք, որ ձեր անգործությունը կամ ձեր մեղսակցությունը Արցախում տեղի ունեցողին համահունչ է ձերիս պնդումներին։ Երկրորդը, երբ որ դուք ասում եք, որ Արցախում օրինական ընտրված իշխանությունը ստիպեցին հեռանալ եւ նա ժամանակ այդ պատճառով շատ լավ եւ քանի որ դուք եք մոտեցել մի կարեւոր հարց, ի՞նչ եք իրականացրել այսօր Բաքվի բերդերում գտնվող 8 Հայաստանի Հանրապետության ռազմական քաղաքական գործիչների ազատ արձակելու ուղղությամբ, եթե մեղսակից չեք, ի՞նչ եք իրականացրել։ Պարոն Մինասյան, ամենայն հարգանքով, եթե հիմա ներքին գործերի նախարարը ձեր նախաբանից հետո մոտենար եւ պատասխաներ այդ ձեր վերջին, կներեք, պետք է ստացվեր, որ դուք ասացիք, որ հիմնավորվեց, ապացուցվեց մեղավորությունը կառավարության, կառավարությունն էլ դեն սուսուփուզ նստեց, կներեք, բայց էլի ասում եմ, ես չեմ այս իրավիճակում, ոչ դուք եք կողմնակալ, ոչ ես, բայց ձեր ասածը բացատրություն, ձեր ասածը որևէ կերպ չհիմնավորվեց։
Եվ էլի եմ ասում, եթե խոսում եք հարգանքի մասին, էդ էլ է լսարանի նկատմամբ էլ է, չէ՞ հարգանք, որ մենք ասում ենք հիմնավորեց ես, հիմնավորվեց ես, հիմնավորվեց ես, էդ չի հիմնավորվեց, էդ էլ է, էդ մենակ մեր նկատմամբ անհարգալից չի, այլ անհարգալից է նաև իմ մարդկանց նկատմամբ, որոնց առաջ, հանրության առաջ մեր կապարանոց հայտարարություն եք անում. Ինչո՞ւ եմ ասում մեր կապարանոց, ոչ թե փորձում եմ ձեր ասածը պիտակավորել, ես ձեզ ուշադիր լսեցի, ճիշտ ասած պատճառը հետևակային կապը չեր եղած։ Շնորհակալություն։ Մարինա Ղազարյան։ Հարցս ուղում եմ ԱԳՆ